Ֆորտունայի եթերում լրատվության ժամը բարև ձեզ։ Եվ այսպես Հայաստանի տեղական ինքնակառավարման մարմինների կին քաղաքական գործիչների լուսանկարների ցուցահանդես Վանաձորի պատկերասրահում սա մի յուրօրինակ նախաձեռնություն է, որը բնավ ինքնանպատակ չէ։ Կազմակերպիչները այս կերպ ցանկանում են կարևորել կին քաղաքական գործիչների դերը, ինչպես նաև ընդլայնել վերջիններիս հնարավորությունները։ Ցուցահանդեսի առաջին այցելուներից է նաև Հերմինե Յավրյանը։ Վանաձորի Գերպարվեստի թանգարանում ցուցադրության դրված մոտ 3 տասնյակ լուսանկարներում կին քաղաքական գործիչներն են Հայաստանի տարբեր համայնքներից։ Աշխատանքային գործընթացը ներկայացնող այս լուսանկարները Միլատեշաևայի հարավային Կովկասի և Կասպիցովի տարածաշրջաններին նվիրված հավաքածուից են։ Լուսանկարներով ու դրանցից տեքստային նկարագրությամբ հեղինակը փորձել է բացահայտել ընթացիկ քաղաքականությունների ազդեցությունը մարդկային կյանքի վրա։ Ցուցահանդեսը կրում է կին քաղաքական գործիչների դերը և մասնակցության ընդլայնման հնարավորությունները տեղական ժողովրդավարության կայացման գործընթացում խորագիրը։ Ցուցահանդեսն անցկացվում Գերմանիայի միջազգային համագործակցություն GIZ ընկերության համայնքների զարգացում հարավային Կովկասում ծրագրի և Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության աջակցությամբ։ Սա փոքրիկ, այս ասած, ընդհանուր ծրագրի մեջ մի փոքրիկ մասնիկ է, կարելի ասել մշակութային մասնիկ է, որպեսզի մեր կանայք իրենց նկարներով, ցուցահանդեսով նաև վարակենք մեր մյուս հայ կանանց աղջիկներին, որպեսզի իրենք էլ ձգտեն դեպի տեղական իշխանություններ, դեպի տեղական ինքնակառավարման ընտրովի մարմիններ, որովհետև ցավոք սրտի այսօր մեր համայնքի ղեկավարները, կին համայնքի ղեկավարները ընդամենը 18-ն են, ավականիները մոտ 700-ի կարգի են, որը համարում ենք, որ քիչ է։ Եվ այն ծրագիրը, որ մենք իրականացնում ենք հիմա, ուղված է նրան, որ կանայք բանիմաց, գրագետ, հետևողական աշխատանք տանեն գյուղական համայնքներում տեղական ժողովրդավարության զարգացման ուղղությամբ։ Այս ցուցահանդեսը ինձ ուրախացնում է նրանով, որ երբ որ նայում եմ տեղական ինքնակառավարման մարմիններում ընդգրկված կանանց դիմանկարներին կամ այն գործընթացներին, որտեղ իրենք կան, ես տեսնում եմ, թե ինչքան նպատակասլաց են նրանց դեմքերը։ Ես տեսնում եմ այդ դեմքերում ցանկություն ավելի լավ աշխատելու, ցանկություն ինչ-որ մի բան փոխելու մեր իրականության մեջ։ Ինչ լուսանկարելը Միլատեշաևանը հարցազրույցների միջոցով ծանոթացել է հերոսների կյանքին ու գործունեությանը, ապա միայն այն մահացրել նրանց առօրեական կյանքի մեկ պահը։ Մինչև ֆոտոսեսիան շատ երկար զրուցեց, որպեսզի հասկանա դիմացինի բնավորությունը, նրա կարողությունները, նրա ապագայի տեսլականը, որից հետո ինքը ընտրեց այն վայրերը, որտեղ պետք է լուսանկարվեինք, և ասեմ, որ մոտ 3 ժամ տևել է այս գործընթացը, և իրենք են ընտրությունը կատարել լուսանկարների։ Գուցե անհամեստ չի, բայց դուր են գալիս, այո, այո։ Ինչպես աշխատել ընտրողների հետ, ինչպես մասնակցել ընտրություններին և շատ ձայներ հավաքել։ Այս և նմանատիպ այլ հարցերի շուրջ առաջադրվող կին թեկնածուներին տրամադրվել է խորհրդատվություն, իսկ փորձի փոխանակման և ուսումնական այցելությունների նպատակով ծրագրի շահառուները մասնակցել են գիտաժողովների, այցելել Վրաստանի, Գերմանիայի և այլ երկրների, այնպիսի համայնքներ, որոնք ղեկավարել են իգական սեռի ներկայացուցիչները, ծանոթացել են կառավարման ոճին ու պայմաններին, վերադարձել, ինչպես իրենք են ասում, գիտելիքների ու հմտությունների մեծ պաշարով։ Կրթում ենք, կարողություն ենք զարգացնում, որպես իրենք կին լիդերներ իրենց համայնքներում աշխատելու համար, նաև նորերին ներգրավելու, ներխաշելու ընտրություններին գնալու, որպես իրենց համայնքներում ավականու համայնքի ղեկավարի թեկնածուներ դնեն և իրենց համայնքի զարգացմանը նպաստեն որպես կին լիդերներ։ Նախարարությունը ուշադրություն է դարձնում և ցանկացած միջազգային ծրագրերով այս կին տղամարդ հավասարության սկզբունքը ուզում ենք դնել, որպեսզի կանայք ներգրավված լինեն այս կին որոշումների կայացմանը քաղաքական մարմիններում ներգրավված լինեն։ Կինը քաղաքականության մեջ Գերմանիայում ևս ունի իր խնդիրներն ու խնդիրները, այնպես չի, որ իրենք շատ ավելի ազատ են, իրենք շատ ավելի համարձակ են։ Մասնավորապես Բավարիայում ես այդ տեսա, մենք ընդեղ եղել ենք 10 համայնքում, գրեթե 10 համայնքներում, որտեղ ղեկավարները կանայք էին, որտեղ ավագանի անդամներ ունեին կանայք, բայց ես նաև նշեմ, որ մեր համայնքի ղեկավար կանայք շատ ավելի լավ են աշխատում, քան իրենք, իրենք ավելի լավ պայմաններում են աշխատում, մերոնք այդ նույն աշխատանքը կատարում են ավելի դժվար պայմաններում։ Առաջկայում 2016 թվականի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն են, և կանանց դերի կապակցությամբ մենք ունենք շատ լուրջ մոտեցումներ, ծրագրին աջակցում են նաև տարածքային
նախարարությունը, եւ եթե դուք տեսել եք, արդեն սեղանների վրա դրված է կանանց քաղաքական մասնակցությունը տեղական ինքնակառավարման համակարգում, այն ծրագրի 7 փոքր դրամաշնորների արդյունքները, որը կատարվել են մի շարք համայնքներում։ Կարծում եմ, որ այս ցուցահանդեսը պետք է նպաստի, որ ոչ միայն նրանք, ովքեր այսօր համայնքներում են, արդեն ընտրված որպես հավաքանու անդամ, մի մասը որպես համայնքի ղեկավարներ, ավելի ակտիվ մյուսներին ճանապարհ հարթեն, որպեսզի կանայք ավելանան։ Ցուցահանդեսի որոշ նկարները առաջին անգամ Թբիլիսիում ներկայացվել են 2014 թվականին, իսկ ամբողջ հավաքածուն ցուցադրվել է Երևանում անցած տարի։ Վանաձորում ցուցահանդեսի բացման արարողությանը ներկային ոչ միայն ծրագրի մասնակիցները, այլև մարզային համայնքային իշխանության ներկայացուցիչներ, արվեստասերներ ու հետաքրքրված այլանդիկ։ Ցուցահանդեսը Վանաձորում կլինի մինչև ապրիլի 30-ը։ Հերմինե Յավրյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում տնօրինությանը և ուսանողներին է ներկայացվել 3 հետազոտական զեկույց։ Գիտական կոնֆերանսը հերթական միջոցառումն է, որը նվիրվում է ավագ դպրոցի հիմնադրման 20-ամյակին։ Մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում արդեն ավանդույթ դարձած գիտական կոնֆերանսը այս տարի ևս կայացավ։ Կոնֆերանսին ներկայացվել է 81 զեկույց 10 ոլորտում։ Առաջին փուլում համալսարանի տնօրինությանը և ուսանողներին ներկայացվեց դրանցից 3-ը։ Համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Արմեն Խարայծյանը նշեց, որ տարիների ընթացքում մասնակից ուսանողների թիվը ավելանում է։ Մենք համարում ենք, որ բարձրագույն կրթությունը դա ոչ միայն պետք է ունենի տեսական գիտելիքներ, այլև պետք է մեր ուսանողները անպատասխան գիտական հետազոտություններ կատարեն, որոշակի ներդրումներ կատարեն եւ կողքի տեխնոլոգիական կենտրոններից ամեն ինչ ստեղծումը նաեւ նպաստում է դրան։ Այս տարվա կոնֆերանսը նվիրված է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ավագ դպրոցի հիմնադրման 20-ամյակին։ Առաջին զեկույցը ներկայացեց ավագ դպրոցի 12-րդ դասարանի աշակերտուհի Մարգարիտա Մարուկյանը։ Վերջինս ներկայացրեց դպրոցի պատմությունը, անցած ճանապարհն ու ուսումնական կենտրոնի տված ծերունդները։ 1996 թվականի սեպտեմբերի 9-ին հիմնադրվեց համալսարանի Վանաձորի մասնաճյուղին կից հենակետային վարժարան, որի առաջին տնօրենը եղել է Միշա Սիմոնյանը։ Տարիներ հետո 2011 թվականի սեպտեմբերի 1-ից հենակետային Վարժարանը վերանվանվեց եւ դարձավ ավագ դպրոց։ Դպրոցի առողջությունը զարգացնել կրթության առաջնային արժեքները, սովորեցնել աշակերտներին կիրառել ստացած գիտելիքները եւ կերտել ապագայի տեսլականը։ 20 տարվա ընթացքում Վարժարանը ներկայումս ավագ դպրոց ունեցել է 1000-ից ավելի շրջանավարտ։ Վերջինս իրենց ուսումը շարունակել են Հայաստանի ազգային պոլիտեխնիկական ճարտարագիտական համալսարաններում, ինչպես նաեւ Արտասահմանյան մի շարք բուհերում։ Մեր շրջանավարտներից ունենք 5 գիտության տեխնատուներ, մի շարք շրջանավարտներ իրենց կրթությունը շարունակել են եվրոպական ժամանակակից բարձրագույն ուսումնական հաստատություններով։ Երկրորդ զեկույցը ներկայացրեցին համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ուսանողները։ Էդիտան, Աստղիկը և Գոհարը կատարել էին հետազոտություն գյուղատնտեսության ոլորտում։ Ուսանողները համագործակցելով Հայաստանի ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի և տեխնոլոգիական կենտրոնի հետ հետազոտել էին ագրարային համալսարանի ուսանողների նախագծած տեխնիկայի ներդրման հնարավորությունները գյուղատնտեսության մեջ։ Սակայն արտադրելու համար ագրարային համալսարանը դիմել է Վանաձորի Չինգան ՍՊ-ին և գործարանը պատրաստել է սարքի փոխանմուշը և փորձարկել։ Արտադրություն սկսելու նպատակով համապատասխան միջոցների ձեռքբերման համար գործարանին աջակցություն է ցուցաբերել Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը խորհրդատվություններով և առաջարկություններով։ Աշխատանքները սկսելու համար ընտրվել էր թիմ և կատարվել աշխատանքի բաժանում։ Ուսանողները բիզնես պլանի զարգացման հարցերում կատարել էին շուկայական ուսումնասիրություն և փորձել օգնել հնարավոր ներդրումներ գտնելու հարցում։ Կատարեցինք նախ շուկայի ուսումնասիրություն, գտանք արտասահմանյան նմանատիպ սարքեր, որոնք առաջին հայացքից ավելի լավն էին թվում, քան Չինվանի արտադրածը, սակայն կոնստրուկցիոն հետազոտություններ անելուց հետո հասկացանք, որ Հայաստանի կլիմայական պայմանների ու ռելիեֆի հետ կապված խնդիրներով նպատակահարմար չի օգտագործել։ Մենք արդեն մի քանի ցուցահանդեսներ գտել ենք Իրանում, ձեռնարկության առաջարկել ենք, որ մասնակցեն։ Համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ուսումնական բաժնի վարիչ Միքայել Նաջարյանը նշեց, որ ծրագրի ընթացքում համագործակցելով Չինվան ՍՊ-ի հետ համալսարանը օժանդակեց ուսումնասիրելով այսօրվա շուկան, իմանալով արդյոք գյուղատնտեսության մեջ պիտանի կլինի այդ տեխնիկան թե ոչ։ Եվ որպեսի գործարանում կազմակերպի սերիական արտադրություն, մենք այդ ամբողջ դաշտը սկսեցինք ուսումնասիրել, եւ այդ ուսումնասիրությունները իրականացրեցին փաստորեն ուսանողները։
Երրորդ զեկույցը արդեն մշակութային ոլորտից էր։ Ուսանողուհիները ուսումնասիրություններ էին կատարել եւ պարզել հայկական տարազի նրբությունները պատմական Հայաստանի տարբեր նահանգներում։ 14-րդ դարի հայ փիլիսոփա Գրիգոր Տաթևացու գործակցությամբ հետագա տարազում դիրքում էին 4 տարեկան երկրի սերտությունը, ջրի սպիտակությունը, օդիկարներ եւ ֆրոդ դեղերը։ Ծրագիրը իրենից ներկայացնում է ժամանակակից հագուստների մոդելավորում հայկական տարազի երանգներով եւ զարդանախշերով։ Զեկույցի վերջում մոդելավորված եւ հայկական տարազի զարդանախշերով ասեղնագործված հագուստների ցուցադրություն անցկացվեց։ Ուսումնասիրեցինք տարազը, շատ մեզ դուր եկավ մեր նախնիների զգեստները, ասեղնագործությունները ու այդ ամենից ոգեշնչվեցինք եւ սկսեցինք ստեղծել մեր հավաքածուն։ Վերջինս կանգ չեն առնում միայն ծրագրելու վրա, ուսանողները պատրաստվում են բացել սեփական կարի փոքրիկ արտադրամաս եւ թողարկել հայկական ավանդական ու ժամանակակից հագուստներ։ Մենք ունենք մտադրություններ ստեղծել մի հատ փոքրիկ դիզայներական արտադրամաս, որտեղ կկարվեն բնականաբար ըստ պատվերների կամ կառաջարկվեն մեր կողմից ստեղծագործած նմուշները, այդպիսի մտախաղացումներ ունենք։ Համասարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Արմեն Խառատյանը հավելեց, որ ըստ ոլորտների լսվելու են բոլոր զեկույցները եւ որոշելու են հաղթողներին, իսկ արդեն ներկայացված 3 զեկույցները կարժանանան պարգևների եւ պատվոգների։ Պաշա Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Հիմա տեսանյութ, որը տրամադրել է Գուգարաց թեմը։ Սիրելի բարեպաշտ հայրենիներ, ապրիլի 24-ին Կիրակի օրը Վանաձոր քաղաքի բոլոր եկեղեցիներում ժամը 10:30-ին կմատուցվի Սուրբ Պատարագի հիշատակ հայոց ցեղասպանության Սուրբ Նահատակների։ Պատարագի ավարտից հետո ժամը 12-ին Սուրբ Աստվածածին եկեղեցու Սրբոթ Նահատակած բուրակում հանդիսապետությամբ Գուգարաց թեմի առաջնորդ ցեպու arczepiskopos Chuljani կկատարվի Սուրբ Նահատակների բարեխոսական կարգ, որ զոհվեցին ընդհանրաց հայոց ցեղասպանության ավատոյ եւ վասն հայրենաց եւ ապա ծաղիկների զետեղում հուշակ Քարին Դիվան Գուգարաց թեմի Համոզումով եւ հավատքով կատարված ուխտագնացության միջոցով մարդը ոչ միայն հարաբերվում է անցյալի սրբազան ժառանգության հետ, այլև դրանով կապ հաստատում ապագայի հետ, քանզի առանց անցյալի կենթանի կապի անիմաստ է ապագայի հետ շփում ստեղծելու փորձը։ Այս համոզմամբ եւ գիտակցությամբ անցյալի ժառանգած սրբությունները չկորցնելու փափագով վճռականությամբ հայ զինվորի անվտանգության, հայոց բանակի անսասանության ու վերարտնացման հայ հոգուն կոտրոնության համար Արդյու Սուրբ Հովանես Օծնեցի հայրապետի բարեխոսությունը խնդրելու էին եկել հարյուրավոր ուխտավորներ հանրապետության տարբեր մարզերից։ Ես հատուկ եկել եմ ուխտագնացության, որ իրանց համար բոլոր զինվորների համար մոնվառեմ, ցանկանամ առողջություն առաջին հերթին, թող փորձանք չլինի, այլևս ոչ մի մայր, այլևս չլացի, ոչ մի մոր աչքեր չարցուն քոթվեն, Աստված ջան, ես դրա համար հատուկ ծնկաչոք խնդրել եմ, ոչ մի մայր չլացի, այլևս։ Ապրիլի 17-ին ի հիշատակ Սուրբ Հովան Օծնեցի իմաստասեր կաթողիկոսի ննջման արդվու Սուրբ Հովանես Մատուր դամբարանում հանդիսապետությամբ Գուգարաց թեմի առաջնորդ Տեր Սեպու arczepiskopos Chuljani մատուցվեց Սուրբ եւ անմահ պատարագ, հանուն հայ զինվորի անվտանգության եւ մեր երկրի խաղաղության։ Երիտասարդ ուխտավորները իրենց հոգեվոր հովիվներով շուրջ 600 հոգի առաջնորդությամբ թեմակալ առաջնորդ Սեպու սրբազանի խաչերով, խաչվառներով, պաստառներով դուր աղոտք մրմնջալով գյուղամիջից խաչերտով շարժվեցին դեպի սրբավայր։ Սրբանեսի վանքում պատարագիչներ Ալավերդու հոգեվոր հովիվ Տեր Միքայել Քահանաշահոյանը։ Պատարագի ավարտին սրբազան հայր ներողություն խոսքն ու հորդորը ուղղեց բոլոր ուխտավորներին։ Փառք Տիրոջը, որ այսպիսի գեղեցիկ երիտասարդություն ունենք, հավատավոր զավակներ, ովքեր քաջ գիտակցում են իրենց հոգևոր կապը մեր եկեղեցու հետ, մեր երկրի հետ ընդհանրապես։ Մեր աղոթքն էր նախ եւ առաջ հայցել Սուրբ Հովհաննես Օրձնեցի հայրապետի բարեխոսությունը մեր նահատակ զինվորների համար եւ հայցել նրա օրհնությունը մեր զինվորների համար եւ մեր երկրի խաղաղության համար։ Այսօրվա բուն խորհուրդը այս էր, որով մենք մասնագիտ դարձանք յուրաքանչյուրս եւ այս կերպ մեր հոգեվոր կապը պահպանեցինք անցյալի, ներկայի, որովհետեւ կարողանանք ճիշտ ապագա կառուցել։ Մենք հավատում ենք մեր երիտասարդությանը, ովքեր քաջ գիտակցում են իրենց ազգային պատկանելությունը
եւ գիտեն իրենց արչեւ դրված խնդիրը։ Այն որ վաղվա օրը վաղվա Հայաստանի ապագան այս երիտասարդության ձեռքում ցերկերում է եւ մենք պետք է կրթենք դասրագինք նրանց, որբիսի նրանք անորոշության մեջ չխարխապեն։ Այս ուխտագնացությունը գուգարած թեմում միակը չէ որպես համաթեմական, սակայն մյուս բոլորից առանձնանում է հատկապես իր մասշտաբայնությամբ եւ ողքեղանությամբ։ Թեև տարվա ընթացքում սրբի դամբարան այցելող ուխտավորների խոսքը երբևէ չի դադարում, սակայն ապրիլի 17-ին ուխտագնացություններին միշտ են մեկ սիրտ եւ մեկ ոգի դարձած ուխտավորները, ինչպես իրենք են վկայում, սրբի բարեխոսությամբ ու զառատ են վերադառնում իրենց տները եւ լսելի են լինում իրենց աղոթքները։ Սուրբ Հովհաննեսի հայրապետը մայր եկեղեցուային մեծագույն սուրբերից մեկն է, ով քայլելով պատմության դժվարին քարուղիներում ազգային հզոր եկեղեցի ունենալու տեսլականով հսկայական ժառանգություն է թողել հայ ժողովրդի համար, եւ այդ ընտիրավանդի կրողներն ենք մենք։ Տարբեր գյուղերից իրենց հովիվների հետ նաեւ մասնագիտներ կային, որով կարծում որ 1000 հոգի թիվ անցավ։ 1000-ից ավել ուխտավորներ կան այս պահին այս տարածաշրջանում։ Ուստի սա ինքնին մեծ ուրախություն է մեզ բոլորիս համար։ Սա ինքնին մխիթարանք է մեզ համար, որ այսքան բարեբաշտ ու ազնիվ զավակներ ունենք։ Մենք հավատում ենք մեր երկրի վաղվա ապագային եւ մեր ժողովրդի ապագային։ Աստված օրհնի մեր ժողովրդին։ Ամեն տարվապես ուխտագնացությամբ սրբի բարեխոսությունը հայցելու են եկել թեմի երիտասարդաց միությունները, ուսանողներ, աշակերտներ, շուրջ 500 երիտասարդ առաջնորդությամբ համայնքների հոգևորականների եւ ուխտավորներ հանրապետության տարբեր մարզերից։ Թեմի երիտասարդաց միությունների ուխտագնացության հովանավորն էր մոսկվայաբնակ Բարերար Արտակեվոյանը։ Արարողությունների ավարտին ներկաներին մատուցվեց մատաղ։ Դիվան գուգարած թեմի։ Անակնկալ սահման մեկնած կամավորների ընտանիքների համար Ռուսաստանի Գելենջիկ քաղաքի հայ համայնքը հանդես է եկել մի հետաքրքիր նախաձեռնությամբ։ Այդ եւ Ավետիք Մարկարյանները Ռուսաստանի Դաշնության Գելենջիկ քաղաքի հայկական համայնքի ներկայացուցիչներ են։ Հայաստան են եկել դժվար պահին հայրենագիտներին զորավիկ լինելու։ Բարձր գնահատելով հայկական բանակի եւ հատկապես կամովին սահման մեկնած մեր դիրքապահների հայրենանվեր քայլը ու հայրենիքի ազատագրման գործում սեփական ներդրումն ունենալու մեծ ցանկությամբ նախաձեռնել եւ իրականացրել են Գելենջիկի հայկական համայնքի միջոցներով բարենամթերքի հավաքագրման ու Հայաստան տեղափոխման գործընթացը։ Միտքը ծագեց անմիջապես մեր քաղաքի շատ հայերը ցանկություն ունեցան ինչ որ մի բանով օգտակար լինել իրենց հայրենիքին, իրենց հայ ազգին, որ դժվար պահին գոնե ինչ որ մի բանով կարողանան աջակցել այս ընտանիքներին, ովքեր գտնվում են հիմա մեր սահմաններում։ Ռուսաստանում կան շատ լավ հայեր, որ այս օրադրության պատրաստ են մեր կողքին կանգնել, օգնել եւ անում են։ Մեր Գելենջիկի համայնքը մի մարդ նման կանգնան, հավաքվեցին, այս օգնությունը կազմակերպեցին, բերեցին մեր հայերի համար, մեր եղբայրների, քույրերի համար։ Մարկարյանները նախայցելել են Կողբի Զորամաս, ապա եկել Վանաձոր։ Ամբողջ ճանապարհին հատկապես վրացական սահմանը հատելիս դժվարություններ են ունեցել, սակայն ոչինչ չի խանգարել, ինչպես իրենք են ասում, իրենց քույր եղբայրներին ժամ առաջ հասնել ցանկացողներին։ Մտնելով Հայաստան հայողը մենք լավ զգացինք, լսելով շատ լավ բաներ, այս ամեն ինչը, զորքը, այս երեխեքի արարմունքը, այս մայրերի ամեն ինչը, ուղղակի մենք ոնց որ ջայլացանք նորից, դուխ առանք էլի, որ լավ ամեն ինչ է։ Զորամասում տեսած երեխաներով այնքան հպարտացած եմ, որ նման երեխաներ աշխարում իրոք չկան։ Այն աստիճանի հպարտ, այն աստիճանի, ես չգիտեմ, դաժե բարձ չեմ կարողանում գտնեմ, ասեմ, ինչքան բարձր անձնավորություն են մեր երեխեքը, շատ եմ հպարտանում, Աստված իրանց տա առողջություն, հաջողություն, թող բոլորը վերադառնան իրանց տները, որ մայրերը արտասունք չունենան։ Հայաստանից հայրենասիրական ոգով տոգորվելու եւ երկուստեք նույն կենսական էներգիայով նշնչվելու հիասքան չնարավորություն էր։ Մենք պետք է միասնական եւ ուժեղ լինենք, որպեսզի թշնամին ու բոլորը իմանան հայնով է ու մեզնից վախենան, իր խոսքում նշեց Ավետիք Մարկարյանը։ Գիտեք ինչ, ես զարմացած եմ, որ մեր ազգը կարացավ այս փոքր ժամանակում մի սենց դառնա մի բուր ու լավ պատասխան տալի թուրքին։ Եթե մեր մայրերը քույրերը զենք է եկան ձեռները, դուրս են գալի պատերազմին, դու պատկազեք դրանից ինչ են ծնվելու, առյուծներ են ծնվելու, չէ՞, այդ առյուծների մեջ էկո որ չկա, սաղ առյուծ են, ես գոյ իմ ազգով, պարտանում որ մենք հայ ենք, ես տանց մայրերի հայրերի ցավը տանում որ դա ծերախիկ։
Տպավորություններով միմյանց հետ կիսվելուց հետո հյուրերն անցան գործի սննդի ու պարենամթերքի բաշխմանը։ Ապրիլի 2-ից Վանաձորից, Սպիտակից, Գուգարքից, Ստեփանավանից, Տաշիրից եւ Թումանյանի տարածաշրջանից ցահման մեկնած երկրապահ կամավորականների միության ներկայացուցիչների ընտանիքներին։ Պարենամթերքը ներառում էր բրինձ, մակարոնեղեն, ձեթ, շաքարավազ եւ այլն։ Բերել են, որպեսզի բաժանենք այն տղաների ընտանիքներին, ովքեր գտնում են այսօր մարտի դաշտը։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր իրոք ում համար էս հողը սուրբ է եւ գտնում են այդպիսի հայեր մեր հանրապետության տարածքում էլ կան, տարածքից դուրս էլ կան։ Ողջունում եմ այս միջոցառումը, իրոք հետաքրքիր է եւ հաճելի։ Սննդամթերքի բաշխման հետագա կազմակերպչական հարցերով կզբաղվի երկրապահ կամավորականների միությունը, իսկ ռուսաստանաբնակ մեր հայրենակիցները ուղևորվելու են Սևան, ապա կրկին Ռուսաստան։ Մարգարյանները վերջում հույս հայտնեցին, որ նախաձեռնությունը շարունակական կլինի։ Հերմինե Յավրիան, Արեն Ավակյան, Մորարակ։ Այսքան այս թողարկման համար, շարունակեք դիտել Ֆորտունա և մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։